17 ուժերը շանտաժի, սպառնալիքի, զաբոռ ջարդելու են անցել։ Մոռացեք իշխանությունը և հեռացեք, խարխլում եք պետությունը, Նորայր Նորիկյան։ Ֆակտոր TV-ի հարցազրույցը Արդար Հայաստան կուսակցության ղեկավար Նորայր Նորիկյանի հետ։ Այսօր հայտնի դարձավ, որ 17 ուժերի առաջնորդ Վազգեն Մանուկյանին առաջադրված մեղադրանքը լրացվել է։ Նա մեղադրվում է իշխանության զավթման, սահմանադրական կարգը բռնի տապալելու, բռնություն գործադրելու, հրապարակային կոչեր անելու մեջ։ Նախաքննությունն ավարտվել է, գործն ուղարկվել է դատարան, նաև որպես իրավունքի մասնագետ, ասացեք, սա քաղաքական թե իրավական հետապնդում է։ Ծանոթ չեմ մեղադրական եզրակացությանը, գործը կգնա դատարան, մեղադրական եզրակացությունը կհրապարակվի, կտեսնենք, թե ինչ մեղադրանք առաջադրվել, կհամադրենք հրապարակայնորեն մեզ հասանելի Վազգեն Մանուկյանի վարքագծի հետ, հետո նոր կկարողանանք դիրքորոշում արտահայտել։ Ակնհայտ է, որ ՀՀ-ում չի կարող որևէ ձևով որևէ մեկի նկատմամբ քաղաքական հետապնդում իրականացվել։ Գոնե իմ պատկերացրած Հայաստանում այդպես պետք է լինի, անկախ նրանից, թե տվյալ անձի նկատմամբ մենք ինչպիսի վերաբերմունք ունենք։ Հայաստանում բացառվում է որևէ քաղաքական հետապնդումը, ինձ համար դա անընդունելի է։ Հիշեցնեմ, Վազգեն Մանուկյանի հայտարարություններից մեկը կայծակնային ապստամբությամբ զորով իշխանություն վերցնել։ Ինչ եք կարծում, այս հայտարարությունը կարող է մեղադրանքի հիմք դառնալ։ Այն մարդիկ և ուժերը, անկախ նրանից ովքեր են, եթե կփորձեն զաբոռ ջարդելու միջոցով, զորբայությամբ, բռնությամբ, մարդկանց վրա հոգեբանական ճնշումներով, անօրինական որևէ ճանապարհով իշխանության գալ և իշխանություն զավթել, նրանք որպես հանցագործներ պետք է ենթարկվեն պատասխանատվության, այստեղ որևէ կասկած պիտի չլինի։ Իսկ եթե նա ընդիմության առաջնորդ է, թեկուզ ընդիմության առաջնորդ լինի, ՀՀ-ում որևէ մեկը զաբոռ ջարդելով կամ զորբայությամբ իշխանություն պիտի չգա և վերջ։ Ռոբերտ Քոչարյանը, հետևելով Վազգեն Մանուկյանի օրինակին, ռազմական հեղաշրջումը ներկայացնում է որպես դրական օրինակ, նշելով, որ պետք չէ վախենալ այդ բառից. Եթե զինվորական էլիտան պատասխանատվություն է զգում երկրի ապագայի համար, ապա չպետք է բացառել քայլերը, որոնք կարող են բախտորոշիչ լինել։ Ինչպես է գնահատում այս պնդումը, հաշվի առնելով, որ նախկին նախագահն է նման բան ասում և ոչ շարքային ակտիվիստը։ Շատ ճիշտ շեշտադրում արեցիք, որ խոսքը գնում է Հանրապետությունը ղեկավարած անձի հրապարակային արտահայտած դիրքորոշման մասին, բայց ով Ռոբերտ Քոչարյանը պետք է հեռու մնա ժողովրդավարություն, Բաղրամյան պողոտա, իրավունք, ընտրություններ, ընդդիմություն, հասկացություններից և դրանց մասին դատողություններ անել, առավել ևս զինված ուժերի գեներալիտետի նկատմամբ ինչ-որ դիրքորոշում արտահայտել։ Ռոբերտ Քոչարյանը օտարալեզու լրատվամիջոցների հետ ասուլիսում ըստեյության խոստովանեց, որ ամբողջությամբ աջակցում է 17 ուժերին, Վազգեն Մանուկյանին որպես վարչապետ պետի թեկնածու։ Ռոբերտ Քոչարյանը 2004 թվականի ապրիլի 12-ին, երբ ինքը նախագահ էր և իր ժամանակվա ընդդիմությունը կրկին դուրս էր եկել և փորձ էր անում փակել Բաղրամյան պողոտան, 4 ժամ ավել չհանդուրժեց քաղաքական ընդդիմության խաղաղ ակցիան։ Ամբողջ գիշեր ոստիկանական բեսպրեդելը ջարդեց մարդկանց քաղաքական կուսակցությունների շենքերն ու շինությունները, քաղաքական լիդերներին հարյուրավոր մարդկանց բռնության ենթարկեցին, ֆիզիկապես ուղակի տանջանքների ենթարկեցին, ոստիկանության բաժինների պետեր ուղակիորեն ներգրավված էին մարդկանց ստեցելու գործընթացում։ Դրանից հետո Ռոբերտ Քոչարյանը դարձել է ժողովրդավար և խոսում է Բաղրամյան պողոտան փակած մարդկանց աջակցությունից։ Նիկոլ Փաշինյանը մարտի 1-ի Հանրապետության հրապարակի հանրահավաքում հայտարարեց. «Վերջ թավիշին, դուք հավատում եք, որ այս իշխանությունը գնալու է այդ ճանապարով»։ Ոչ, ես չեմ հավատում, ինձ ակնհայտ է, հանցագործի տեղը բանտում է, որևէ հանցագործ պետք է դուրս չմնա պատասխանատվությունից, այս անգործության թավիշի հաղթարշավի արդյունքում ՀՀ-ում ստեղծվել է անիշխանություն, 3 տարի մենք լսել ենք այդ արտահայտությունը, հիմա 10 օր անցել է, ինչ դրսևորում ունի այն։ Վազգեն Մանուկյանին մեղադրանք առաջադրվեց, դա «վերջ թավիշին» արտահայտության դրսևորում չէ։ Բոլորի համար հասկանալի է «վերջ թավիշին» ասվածի իրական ակնկալիքը հանրությունից, իսկ ես ասում եմ «վերջ անիշխանությանը», որպեսզի իմ ասածում հիմք լինի, ասեմ ձեզ դուրս եկեք քաղաք, այն պարալիզացված է, հնարավոր մեծ ու փոքր ենթադրյալ հանցագործները վխտում են քաղաքում և սպառնում են վերադառնալ իշխանության և ջարդել այս իշխանության գլուխը։ Խնդրում եմ ուշադրություն դարձրեք հասարակության անորոշությանը, պետական կառավարման համակարգի արդյունավետության մակարդակին։ Մարդիկ չեն տեսնում իրենց վաղվա օրը, նրանց մեջ տագնապ կա, մարդիկ անորոշության մեջ են, ինչ թավիշի մասին է խոսքը, օրենքը պետք է աշխատի։ Այսօր բոլոր քաղաքական ուժերը համաձայն են արտահերտ ընտրությունների գնալու գաղափարի հետ, սակայն ինչպես ասում են, կինոն սկսվում է ստորակետից հետո և պայմաններ են հնչում, բայց Վազգեն Մանուկյանը պետք է լինի վարչապետ, Օնիկ Գասպարյանին պետք է չհեռացնել գլխավոր շտաբի պետի պաշտոնից։ Եկեք հուշագիր ստորագրենք, հետո նոր գնանք արտահերթի։ Ինչ եք կարծում, իսկապես իշխող և ընդդիմադիր ուժերն ուզում են գնալ ընտրությունների։
Քանի կար, ասում էին, Նիկոլն իրավունք չունի կազմակերպել ընտրություններ, քանի որ դավաճանը պետք է հեռացվի, Վազգեն Մանուկյանը պետք է գա, հետո Ռոբերտ Քոչարյանն եկավ, ասեց, եթե լինեն ընտրություններ, ինքը կմասնակցի, հետո ՀՀԿ-ականներն ասեցին, չեն մասնակցում, տեսեք, բոլորը թքած ունեն ժողովրդի կարծիքի վրա, այսինքն, խնդիրն իրենց համար ոչ թե ժողովրդի իշխանության իրացումն է, ընտրությունները, այլ թե ով կկազմակերպի ընտրությունը, 17 ուժերի և նրանց առաջնորդների կազմակերպած ընտրությունները 20 տարի մենք տեսել ենք, 10,000 դրամանոց ընտրություն են եղել, մարդկանց արժանապատվությունը ստորացնելու հաշվին, դուք որ հաստատ ընտրություններ չեք կազմակերպելու անկախ նրանից Նիկոլը կլինի, թե ոչ։ Չեմ ճանաչում այդպիսի հայ ժողովուրդ, որ ձեզ բերելու է վստահության մանդատ է տալու, հետևաբար մոռացեք, որ մեր ժողովուրդն օրինական ընտրություններով ձեզ հետ կբերի իշխանության, իսկ հիմա դուք շատ լավ գիտակցելով, որ ժողովուրդը ձեզ ձայն չի տալու, անցել եք շանտաժի, սպառնալիքի, վախեցնելու, զորբայության, զաբոռ ջարդելու, լավ, ինչքան կարելի է խաղալ պետականության հիմքերի հետ, խարխլել պետության հիմքերը։ 30 տարի ղեկավարել եք, 30 տարի ունեիք անկախ Հայաստանը հզոր և բարգավաճ պետություն սարքելու, չեք արել, լավ, կարելի է մարդկային առումով լռել, ներեղություն խնդրել հայ ժողովրդից և հեռանալ քաղաքական ասպարեզից, 88-ից հետո քաղաքական էլիտան չի փոխվում, լավ, պարոն Վազգեն Մանուկյան, ինչ խնդիր պետք է հիմա լուծեք, որ չարեցիք 91-93-96 թվերին, այն ինչ այն ժամանակ չեք կարողացել, հիմա պետք է կարողանաք, ինչու պետք է ձեզ հավատամ, առավել ևս ձեր հետևից երևում են ուրիշի ականջները։ Ահա, հարգանքներս։ Հարգանքներս, բարև գնել ջան։ Ուրեմն ներկայացնեմ մեր դիտորդներին հույն ռուս հայ բարեկամության միության նախագահ Աղավնի Մկրտչյան, իսկ ավելի համառոտ ԵՌԱ բարեկամության, հա՞, միություն, ԵՌԱ, հա՞, ապավումով։ Ուրեմն, քանի որ միացանք մինչ մեր ընդհանուր թեմային անդրադառնալը, թե քեզ, սիրելի Աղավնի, թե մեր բոլոր կանանց ու աղջիկներին, մայրերին, թույլ տվեք մեկ օր ուշացումով շնորհավոր եմ մարտի 7-ը, ուղղակի գիտեք, այս տարի ինչ որ տես տրամադրություններ չկան շնորհավորանքների, ոչ մի տեսակ ոնա կատարություններին, բայց ամեն դեպքում ես առաջնահերթ այս առիթից օգտվելով ուզում եմ բոլորս որդիաբար նախ մեր մխիթարությունը հայտնենք, մեր զորակցությունը հայտնենք այն կանանց, այն մայրերին ու դուստերին, որ այս տարի մարտի 8-ը ընդհանրապես ցուցակում չէր, ասեմ ավելին, իրենց տան ամենասիրելի անդամները, ովքեր որ կշնորհավորեին ու ծաղիկներ էլ կնվիրեին, ցավոք սրտի, բավականին ցավոտ եմ արտահայտում, բայց ուզում եմ, որպես ես մարտի 8-ից սկսած այդ տիկնայք ու աղջիկները իմանան, որ հանձինս մեզ, ովքեր որ փորձում են իրենց գոնե ապրելակերպով լինել լրացնել ինչ-որ տեղ, չգիտեմ, ովքեր չես գտնում, արժանավայել լինելով միայն մենք կարող ենք իրենց ցավը ամոքել, ես այդպես կարծում եմ համառոտ, բայց թե ինչ ապրումներ ունեմ այս պահին դժվարա բարերով նկարագրել, ցանկանում եմ, որպեսզի գարունները այս ուղի հետ միայն ծաղկունք բերեն բոլորին, բոլոր կանանց աղջիկներին, Աղավնի Մկրտչյան, Աղավնի ջան, ես Facebook-ում անընդհատ տեսնում եմ, որ դու այն ձայնդ անգամ լսվում է, երբ որ տեսնում եմ քո գրառումները, այդ միարտային ձայնը գրառման մեջ ոնց որ լսեմ, գոռոց այդ բարկությունը, հանգիստ խոսել շատ, դես ինչի, որ կարողանամ մարդկանց բացատրել հանգիստ խաղաղ ինչա իրականում կատարվել, որտեղ ինչպես գիտես ես ինֆորմացիաները, սուտ ինֆորմացիան, երբ որ ինչ-որ թեմայից ես խոսում, սենց հարցակվում են, մի 25-ը թեմա են հանում իրար վրա, թափում գլխի, ձեր Նիկոլը, դուք զոմբի եք, դուք հավ եք, չգիտես ինչ եք, վերջում էլ հիմա էլ սարքել են, որ մենք ռուսամենտներ ենք, ասեմ քեզ, դու արվեստի գործիչ ես, մի երկու խոսքով ասեմ մեր միության մասին, ուրեմն մեր միությունը, ինքը հայկական միությունն է, ինքը հայամետների միությունն է, ուղղակի մենք հավաքել ենք սովետական միության
բոլոր նախկին երկրների, այն երկրների մարդկանց, ովքեր հայամետ են, ու սովետական ժամանակ ստեղծված հայկական մշակույթը փորձում ենք պաշտպանել, պահպանել Եվրոպայում։ Սա մի հատ մեծ գործ է, մեր ֆիլմերը, մեր նախկին, քանի որ համայնքում դաշնակները որտեղ էս գիտեն այդ մեր սովետական ապրած կյանքը, մեր սովետական մշակույթը, դա ենք փորձում ու լավ է ստացվում, հա, նրանց խանգարում են, բայց այնպես անցնում են։ Ոնց ասում պարոն Փաշինյանը, մեր կամքը քարիցել ամուր է, մեր հոգին ոգին հանձնվել չգիտի։ Ուրեմն այս պատերազմը մեզ շատ մեծացրեց, ասեմ, պատերազմի ժամանակ ես իրոք զայրացա, այն որ ասում համբերությունից ենց։ Facebook-ում տեսա ինչ-որ կին դեսպանը Հանրապետության, Հայաստանի Հանրապետության դեսպանը աջակցել էր մի հատ կնոջ, որ ինքը մոմավառություն կազմակերպեր։ Ու մի քանի օր հետո այդ կինը Facebook-ի իրան PR սարքեցին, այդ մի քանի հոգով, ու այդ կինը ելույթ ունեցավ, պահանջեց, որ Սփյուռքի գումարը պիտի չգնա զինվորին, ինքը ուլտիմատում էր ներկայացնում Փաշինյանին։ Չես պատկերացնում, այդ էջի մեջ գրված էր, ու ես դա վերցրեցի ու սկսեցի կռվել, որ պատերազմի օրերին, երբ որ երկիրը պատերազմի մեջ, երբ որ զինվորը այդ փողի կարիք ունի, դու ով ես, որ Սփյուռքից բոլորի անունից հրաժարվես, ու սկսվեց կռիվը, հիմա մարդկանց իրանց լեզվով ես բացատրում, ասում ես վաղը Հունաստանից ինքնաթիռից իջնելու ես, ով դուրս գա թքելու է երեսի, ասես այն դուք չեք, որ պատերազմի օրերին պահանջեցիք զինվորին փողը չգնա ձեր Հունաստանից։ Ու մարդիկ սկսեցին տենց հասկանալ, սկսվեց մի հատ աղմուկ, զանգ տվեցինք այդ հիմնադրամի նախագահին, սկսեց հեքիաթներ պատմել։ Խոսքը ո՞ր հիմնադրամի մասին, աղավնի ջան։ Հունաստանի հիմնադր մասնաճյուղի, ուրեմն Հունաստանում կա կանոն ազգանունը, տեսա առաջի օրը, ասեմ, սեպտեմբերի 28-ին դեսպանատան կայքում հայտնվեց մի հատ գրություն, որ սիրելի հայրենակիցներ, բոլորդ փողերը պիտի դնեք այս բանկ, տակնի գրածել այդ մարդու անունը, դե որ կարդում ես մի հատ գրություն, վարչապետը լուրերով ասում, վարչապետը ելույթ անում, ասում Սփյուռք, այսօր հայրենիքը ձեր կարիք ունի, այսօր պիտի աջակցեք, որտեղ պատերազմը, զինվորները ձեր եղեք ու դեսպանատան կայքում տեսնում ես փոխանցեք դրամները հունական Պիրոս բանկի ես հաշվի համարին ու մի հատ մարդու անուն, զանգ եմ տալի մի քանի հոգու, ասում եմ ես մարդովա, որ իր անունով փողեր պիտի փոխանցեք, ասում են այդ հիմնադրամի մասնաճյուղի նախագահն, բայց ինչի պիտի նախագահի անունով փողերը փոխանցվի, չեմ հասկանում։ Հետո բռնեցին անունը, հանեցին, ու ստացվեց այնպես, որ հոգևորը սկսեց գրել, որ փողերը գնացել ա, մի կոպեկ չկա, նախագահի հետ խոսում եմ, ասում ա ամեն 50 հազարն ենք ուղարկում, մի խոսքով ամեն մեկը մի հատ սուտ ասեց, ու հետո բացում ես այդ հիմնադրամի մի րոպե աղավնի ջան, մի րոպե, որպեսի ամբողջովին ընկալելի լինի մեր դիտորդներին, այսինքն Հունաստանում որոշում են գումար հավաքել, բայց ոչ թե մեծ հայտնի հիմնադրամին են փոխանցում, այլ բացում են մի հատ հաշվի համար ու ասում են, որ մենք ստեղ ենք հավաքում, ով է բացում, եկեղեցին, համայնքը, ով, բանը, կոնսուլտման, ով։ Դեսպանատունը տեղադրում է մի հատ հաշվի համար Պիրոս բանկի, ասում ա սա Հունաստանի մասնաճյուղի հաշվի համարն ա, սա փողերը պիտի գնա այս հունական Պիրոս բանկ։ Ես հլա երեք գտել եմ, մի հատ էլ եկեղեցին ա բացի հաշվի համար, ընդեղ էլ ա փող գնացել, հետո կպարզենք ինչ ա լինում։ Ուրեմն նախագահի հետ, որ խոսում եմ, այդ հաշվի համարի, այդ հաշվի համարը Հունաստանի մասնաճյուղի ունի նախագահ, Վաչեթ Կարապետյան, զանգ եմ տալիս այդ մարդուն, ասում եմ, երկրում պատերազմը, ինչքան փող ունեք ձեր բանկում, լեզուն կապ ա ընկնում, ասում ա մի քիչ փող կա, տենակ ինչ պիտի անեք, ոնց պիտի անեք, հոգևորների հետ որ օրերին, կարող ենք ամսաթվերում գոնե մոտավոր ֆիքսել։